ни разу в Чабарсе не был, не видел дождь, птиц полет. Не видел, как чабанцы пляшут, напрасно жизнь твоя течет. В горах Кавказа, родина наша, ее не ближе и родни. Где бы мы ни были, что бы мы ни делали, мы возвращаться будем к ней. В горах Кавказа, родина наша, ее не ближе и родни. Где бы мы ни были, что бы мы ни делали, мы возвращаться будем к ней. Այսօր քաղաքի երկու թիվ, մեկ հայկական և թիվ երկու ռուսական դպրոցներում տոնակատարություն են շրջանավարտներին հասցեագրված վերջին զանգի ավանդական միջոցառում։ Դպրոցների ուսուցչական կազմերը հանձին 12-րդ դասարանի դասղեկների և շրջանավարտների պատրաստվել էին արարողության հավուր պատշաճի ներկայացմանն ու անցկացմանը։ Այսօր, ինչպես ամեն տարի, մեր դպրոցները կյանք թողարկեցին երիտասարդների հերթական սերունդը, սերունդ, որ հետո դառնալու է ազգի կայունության կերպման կարևոր մասնիկ։ Այսօր մոտ 3 տասնյակ երիտասարդներ թերթելով իրենց պատանեկության էջը ոտք են դնում հասում մեծ կյանքի շեմ։ Большой букет и взгляд тревожный мамин. И первая страничка букваря открыла нам ворота в царство знаний. Да, все началось сентябрьским утром, 12 лет назад. В этот чересчур взволнованный день наши мамы, глядя на нас, первоклассник, заботливо расслабляли складочки на нашей праздничной одежде. Нам все очень понравилось. И цветы, и шум, и суматоха в тот день. Мы переступили порог школы. Вы встретили нас с улыбкой на лице. Вы были первая, кто стала учить нас в школе. Вы первая стали давать знания нам всем. И пусть с тех пор учителей у нас было немало, но мы не забыли ваш труд, вашу доброту. Мы поздравляем вас и искренне желаем, чтобы вы и дальше давали детям знания и доброту. Учались, мы так быстро повзрослели. Нас сегодня провожают, мы на выпускном пороге. Пусть теперь других ругают на уроках педагоги. Это школьный вас весенний, пусть живет о воспоминаниях. Нам звенит звонок последний, школа, школа, до свидания. Պայծառ արևը ծաղկած բնությունն ու թռչունների ծրվլոց աշակերտներին հիշեցնում է դասերի մոտակա ավար, բայց նույն բնորոշումն անհնար է տալ այն սաներին, որոնց համար զանգի ընդամենը մի զնգոց ու ցտեսություն է դպրոց, ցտեսություն առհավել։ Դեռվաղ առավոտից կոկիկ համազգեցներով շրջանավարտները ընդունված ավանդույթի համաձայն զարդարում էին բեմահասակ, պատրաստվելով բուն միջոցառման։ Դա նրանց միասնական աշխատանքի գեղեցիկ ամփոփումն էր, միասնական ավարտ, որ ամենագեղեցիկ հիշողություններն է թողնելու նրանց մտքերում ու կարոտած սրտերում։ Вы прощаетесь со своей школой. Как будто совсем еще недавно вы переступили порог этой школы. Вы были тогда маленькими, беззаботными, держались за руки своих мам, не хотели их отпускать. А сейчас вы так повзрослели, что вас не узнать. Стали совсем неузнаваемыми. Ну, куда бы ни забросала вас судьба, и где бы вы ни оказались, всегда помните вашу школу, ваших школьных друзей. Школьные друзья всегда верные и бескорыстные. И еще я хочу вам пожелать, чтобы вы всегда были крепкими, здоровыми и всегда удача сопутствовала вас. Лишь улыбка у вас, печали на лице. Это то, что вы расстаетесь со своим детством, ребята. А самая хорошая пора – это время детства. Дорогие мои, сегодняшний последний звонок известит вас о том, что вы на пороге взрослой жизни, и перед вами открыты все двери. Поздравляю я вас с окончанием школы. Желаю мира, здоровья. Желаю, чтобы вы нашли свою дорогу в жизни. Выбрали любимую, нужную профессию. Ելի շրջանավարտը. Այսօր ձեզ համար ոչ միայն հերթական դպրոցական միջոցառումն է, այլև կարևոր ու պատասխանատու։ Այսօր ձեզ համար հնչելու է ավարտական վերջին զանգը, որն ինքնին հրացող մանկության խորհրդանիշն է։ Այսուհետ դպրոցական երազներին փոխարինելու են նորերը, նոր կյանքի երազանքներն ու ցանկությունները, նպատակներն ու դրանք իրագործելու ձգտումները։ Այսուհետ լոգ ձեզանից է կախված ձեր կյանքի հետագա ընթացքը։ Բացի այդ, դուք այն ստերունն եք, որ գալիս է փոխարինելու, կառուցելու ու արարելու նորը, ուստի ձեզանից է կախված մեր գալիքը, մեր վաղվա օրը։ Դուք եք պատասխանատու հասարակության կայունության, ամրության ու բարեկեցության համար։ Կառուցեք ձերը,
ձեր երջանկությունն ու բարեկեցությունը, քանզի երջանիկ հանրությունը կազմվում է հատիկ երջանկություններից։ Ցանկությունը, որ իրոք կարելի ասել հեշտ է, այժմ մի քիչ ուրիշ է, ժամանակներ ուրիշ է, ու հիմա ամենակարևորը ես ցանկանամ, որ իրանք կյանքի ընտրության ճանապարհին գործում ճիշտ ողջունեն, ուրիշ խորհուրդը, որպես ծնող, իրականության նաև այլ աչքերով, որ մինչև հիմա ես կողքը կայնած ու ես ծնողները և շերտների դեպքում անպայման ուղղություն ու կողմնորոշով մարդ կար, իսկ հիմա այլ է, նրանք պետք է իրականության նաև այլ է։ Ես չեմ ասում, որ կյանքը շատ հիմա դժվարին է, ընտրությունը շատ դժվարին է, կյանքի ասելը ճանապարհը շատ դժվար է, այդպես չէ, հիմա ժամանակներ նորից եմ ասում, այլ է, պարզապես պետք է ճիշտ ընտրություն կատարել և ամենակարևորը կյանքին նայել ու մարդկանց նայել ճշմարիտ նախայացքով ու աչքերով։ Եվ ես մի անգամ ցանկանում եմ նրանց երջանկություն, հարստություն և ապագան թողնի, իրենց համար լինի մարդ, այլուն և անցած ճանապարհը թողնի մի կանաչ, ինչպես իրենց ծնողները ցանկանում են։ Եվ նաև շնորհում եմ մեր ուսուցիչներին, որտեղ նրանց կատարած աշխատանքը այնքան կարելի ասել արդյունավետ է ու բերկրալից է, որ այսօր տեսնում ենք, որ նրանք մարդ են մասնակցում։ Նաև ես ցանկանայի, եթե հետաքրքրեի երեխաների մեջ ցանկացող կամ բանկավարներ, որտեղ այսօր բանկավարությունը հարկ է խնդիր է, ովքեր իրենք լավ բանկավար դառան ու իրենք են այդ մասնակցության ընդունության մեջ ճիշտ են դրել, որպեսզի մարդ դաստիարակով այսօր մեր մոտ կողմը։ Մատրությանը հետևող, անկեղծ, արտիստիկ, մկրտիչ, մարդը… Այս երջանիկ ու հանդիսավոր օրվա մեջ կա նաև թախիծ, բնական ու անկեղծ։ Ամենօրյա կատակները, ուսուցիչների ու դասընկերների հետ մշտական հանդիպումներն ու զրույցներն արդեն անցալում են։ Այստեղ այս պատերի հետևում են ամփոփված ձեր մանկության մասնիկն ու պատանեկությունը, ձեր չարաճճի առարկները, առաջին սերերն ու գաղտնի սիրավեպերը, ձեր կյանքի անկրկնելի օրերն ու տարիները։ Ձեզ հետ ուսուցիչների թոքում ևս միահյուսվել են ժպիտն ու թախիծը, միախառնվել ուրախն ու տխուրը։ Երջանիկ եք, քանզի նրանց առջև կանգնած եք դուք, իրենց ծաները, խելացի ու գեղատես երիտասարդներ, միևնույն ժամանակ մտավախ ձեր անհայտ ու անհանդուկային ապագայից։ Ժպիտ Աստվածը անշուշտ փակ աչքերովն է, իսկ լավագույնը երազանքների բաց աչքերովը, լավագույն երգը բաց պատուհանից, հեռվից լսածն է, լավագույն խոսքը լռության խորքում լռին ասածն է, լավագույն ազգը այնը երևի, որ չի ունենում հսկակայսրություն, լավագույն հավատն այն է անկասկած, որ երբեք չի դառնում կրոն, լավագույն դերը վատ խաղացածը, լավագույն սերը կիսատ թողածը, լավագույն տանջվածն ու տարապածը էլի վարդն է երկերում, լավագույն կոպիկն աշխարում էլի մարդն է երևի,
լավագույն մարդն էլ, ոչ մի երևի, ներեցեք ես եմ։ Я прилетел, я вернулся с тобой, что мой дом, милый дом, мой родной. Я войду, ты мне двери открой. В школе истории, забавные моменты, романы, лирики, любовь и комплименты. Скучно не бывает, и все это знают. Школа воспитала нас и выпускает, пролетает. Время становимся умнее. Книги, поэзия, развиваемся быстрее. Классные стены, кабинет со сгой. Школа, это дом мой. Родители воспитали, дали советы, знания давали в школе. Учителям спасибо за их терпение, за силу воли. Любовь порой приходит в школу. Ревность, измена, выяснение отношений на переменах. Чего только не происходило в школьных стенах. Я помню свой класс, свой первый урок. Пришел вновь в разумен последний звонок. Վերջին զանգ, անհոգ մանկության ավարտ, տխրություն ու արցունքի կաթիլներ, որ նշմարվում են յուրաքանչյուր ավարտականի աչքերում, ու այդ արցունքները մաքուր են, պարզ։ Տխրությունը գեղեցիկ խառնված ներկայու ապագայում տեղի ունեցողի անհամբեր սպասումով, ընդամենը րոպեներ ու առաջին դասարանի աշակերտը շրջանավարտի ուսին նստած վարպետորեն կթափահարի զանգը, ավետելով իր մուտքը դպրոց, ավարտականի մուտքը մեծ կյանք։ Այստեղ ենք եկել ու այստեղ սովորել, դարերը ոսկյան ես ռոպյան։ Հազար ճանապարհ ես դու մեր են բացել, մեր լավ հարազատ, մեր դպրոց։ Բարը բարին ենք կապել, քեզ հետ հասակ ենք առել, մեր վրդոջախ քո ամենուրը հետ, մեկ մեր կյանքն ենք կապել Արհավետ։ Քեզ միշտ սիրել ենք, մեր հարազատ դպրոց, քեզ նոր ապրել ենք, հպարտացել, դու ամսաբան ուսի դու մեր դպրոց, ամեն մեկիս ուսի դու մեր դպրոց։ Ենք մեր սխալները ներելու և մեզ թերություններով հանդեր սիրելու համար։ Ձեր անկեղծությունն ու ներողամտությունը մեզ համար եղավ փայլուն օրինակ, կյանքում առաջ գնալու և այդպիսին լինելու համար։ Ցանկանում ենք ձեզ քաջ առողջություն, երկար տարիների կյանք, երջանկություն, այսուհետ ապրեք միայն երջանիկ պահեր ու հաջողություն։ Ավարտում ենք դպրոցը մենք, ունենք շատ-շատ երազանքներ, Աստուծո ընտրում ենք լոգ մի բան, միրենք ձեզ հետ մեկ անբաժան, գիտեմ ունեք դուք մաքուրսի։ Այսօր շատ ուզված պահ էր բոլորիս համար, բայց հուսան կյանքը մեզ համար պատրաստել է լավ ապագա։ Եվ ճիշտ է, բոլորս այսօր հուզված ենք և բոլոր ուսուցչուհիները, ուսուցիչները մեզ երևի շատ են սիրում, ես համանյաթը վստահ եմ դրանում, որովհետև մեր դասարանը լավ դասարան է եղել, միշտ առաջադեմ ենք եղել և ընկերասեր ենք եղել միշտ, դասարանում չի եղել, սա ինն է, սա քոնն է, մենք եղել ենք իսկական մի ընտանիք։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ բոլոր դասատուներին, ուսուցչուհիներին, ուսուցիչներին, այն բանի համար, որ նրանք տվել են այնքանը, որքան կարողացել են։ Մենք նրանցից շատ էլ չէինք պահանջում։ Շնորհակալ եմ նրանց ամեն ինչի համար։ Կնթար թիպես այս տարին էլ ասես, ինչպես երազանցան ու վերջին զանգարձան։ Կանչում են զանգերը, զանգեն ապագայի, բայց հրաժեշտի խոսքեր են կնչում ակամայի։ Վերջին անգամ են չիր դու զար, դու
սիրտ ու ցեղեր մեր ուսոցի ջանգին դուրակ դու մեր բարի քեզ մոտ թողած այս կատարի վերջին անգամը չի դու զավ դու մեզ սիրտ ու ցեղեր մեր ուսոցի ջանգին դուրակ դու մեր բարի քեզ մոտ թողած այս կատարի Հորորդ կունենան նրան։ Շուտով դպրոցական վերջին զանգը կհնչի։ Եվ ինչքան էլ բոլորը բարի խոսքեր ու կանաչ ճանապարհ ցանկանան, միևնույնն է, մենք գիտենք, որ միայն բարին ու գեղեցիկը չէ, որ ուղեկցում է մարդուն։ Գիտենք նաև, որ վարդապաշեր ունի, իսկ կյանքն էլ դժվարություններ։ Ձեր կերվածը ավելի քաղցր է լինում, որովհետև հիմա կյանքը այնպիսի հնարավորություններ է բացում բոլորի առջև, որ ինձ թվում է ապագան, սեփական ձեռքերով կերտելը ավելի ճիշտ կլինի, դա ավելի թանկ կլինի պահելը։ Շնորհավորում եմ բոլորին, ցանկանում երջանկություն, առողջություն, ամենայն բարիք, թող Աստված միշտ նրանց հետ լինի։ Չտափրեք սիրելի շրջանավարտ, քանզի ամեն ավարտ ունի իր գեղեցիկ սկիզբը։ Դեր այսօրվա սկիզբ ինքնուրույնությունն ու ուղևորությունը դեպի հասունություն։ Մաղթում ենք, որ այդ սկիզբը տոնվի լավագույնին հասնելու ցանկությամբ և ունենա միայն հաղթական ավարտ։ Շնորհավորում ենք ձեզ կանաչ ու ծաղկաշատ ճանապարհ, բարի երթ։ Check, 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 check.